երօշնի աստծո օգնությամ երբ որ կadrvած արտիս ուզում եմ փոխանցեմ, quisvեմ դս այդ։ Գիտեք, երբ նայում ես մերած մարտուն, ասենք մարտը հենց նոր մահացել է։ Այդ պահին բնավ էլ ովև է այդ մարտու ով լինելու այդ կապված, ի՞նչ ֆարքիտեր է, ի՞նչ, չգիտեմ, շրջապատեր, շրջապատ շրջապատումեր, ի՞նչ կարողություններ ունի, որքան հարուստ էր, աղքատ էր, թակավոր էր մեռածը, թե իշխանավոր էր, թե հասարակ մի անտեսված մարդ։ Այդ բան ոչ մի բան էլ այդպես ուշադրություն չի գրավում եւ նույնիսկ մտկովել անգամ չի հասնում մարդու։ Մի բան է հասնում, այս մարդը մեռավ։ Իսկ ինչ այդ ով է նա, ինչ էր անում, քանի մարդեր նրան ճանաչում, բայց որ արդեն մեռավ, ամեն ինչ վերջացավ իր հետ, այսպես ասած, կորան իրա բոլոր, չգիտեմ, տիտղոսներ, ֆարքեր, ամեն բան ամյանքամից վերջացավ։ Երևի դե քաշեք էսի ինչ թխուր թեմա սկսեց եղբայրը։ Ուրեմն աշխարհում երկրագնդի վրա որքան տեղյակ եմ արդեն բնակչության թիվը արդեն անցել 8 միլիարդը։ Ասենք օրը քանի մարդ է մանում մա ամբողջ աշխարհի վրա, երկրագնդի վրա բավականին թվում մարտիկ մահանում են։ Երևի միլիոնավոր մարտիկ մեռան մի գուցե, չգիտեմ, մի օրվա մեջ կամ 100 հազարավոր։ Ես այդ վիճակագրությունը այդքան տեղյակ չեմ։ Բայց բավականին մարտիկ երեք ողջ էին այսօր մեռան։ Նրանք ծրագրերով իրենց վաղվա օրվա հետ կապված, իրենց ապագայի հետ կապված ապրում էին բայց այսօր չկան։ Մենք մարտիկըс մարդկանց տարբեր դասակարգումների են դենցարկում, տեսակների, верջապես շատ տարբերություններ են դնում։ նա, Ասենք, առաջինը այսքան ազգեր կան, չգիտեմ, այսքան լեզուներով են խոսում մարտիկ։ Դա այնտեղ parze տղամարդ, կին, սևամորտ, սպիտակամորտ, դեղնամորտ։ Թե դեմեսի ինչ ազգից, այնիչ ցեղից, այսինչ, այսինչ մարդկանց զավակներն են, նրանք ենիչ, ամ տարբեր այդպես բաժան բաներ կան այդպես, չէ՞, մարդկանց իրարից կարծես տարբերություն դնելու մարդկանց մեջ։ Բայց աստղաչկերով նայված աշխարի վրա երկու տեսակ մարդ կա։ Անտամենը երկու դասակարգում կա՝ մեռածներ եւ ողջեր։ Թե դե մարդիկ երկրի վրա մարդկանց խանի տեսակի են բաժանում եւ ինչ անուններով են կոչվում ըստերության da ոչ մի եական նշանակություն չունի բացարձակ հաշվով նշանակություն չունի որտեղ աստված լինելով ստեղծող արարիչը մարդու նայում է մեկ բանի այս մարդը ոչ չէ թե մեռած է ես չեմ խոսում ֆիզիկապես մեռածների մասին քայլող Ափրող, արողջ մարդկանց մասին եմ խոսում, որոնք ողջ են, արողջ են։ Բայց այդ ողջ արողջ մարդկանց մեջ Աստված նայում է. «Ահա սա մեռած է, սա ողջ չէ»։ Եվ ցավոք մեռածների թիվը շատ ավելի է։ Էդ նույնիսկ երևի ճշող մեծամասնություն այսօրվա դրությամբ մնում են մեռած, համեմատած նրանց հետ, ովքեր ողջ են, ովքեր կյանք ունեն իրենց մեջ։ Եվ ովքեր են այդ Ո՞նց չէր, որ ովքեր կյանք ունեն իրաց մեջ։ Ինչպես Ավետարանն է ասում, ովքեր ворթուն ունեն, կյանք ունեն, ովքեր ворթուն չունեն, կյանք չունեն։ Կարևոր չի իրենք են նորից, որ ազգից են, որ ցեղից են, ուm տղան են, ուm աղջիկն են, են, վերջապես կրթված են, անկիրթ են, իշխանավոր են, թե հասարակնի մարդ են, կապ չունի ամեն բանի ցանկախ։ Որթուն ունեն, կյանք ունեն։ կյանք ու Ով որ ворթուն ունի Հովանեսն ասած, կյանք ունի, ով որ ворթուն չունի, ոչ միայն կյանք չունի, ասում է, Աստուծո բարգուճյունը մնում է նրա վրա։ Բաշմնալով Աստուծո բարգուճյուն այդ մարդու վրա, Աստված նայev այդ ֆիքոս կա գերված, ասում է, ասված կերպեր միջոցներ է անում, որպիսի իրենից ակսորվածը ակսորված չմնա։ Այսինքն մարդը, որ Աստուծո ցերածած ապրում է, եւ մահացած լինելու հենց Պաչառը դա է որ մարդը Աստծո հետ հաղորդակցություն ունի որովհետև Կյանքն Աստված է եթե մարդը կտրված է Կյանքից Կյանքի աղբյուրից ինքը կապ չունի որքան առողջ է ես վերջի հավաքույտներին էլ ես էլի այդ մտքին անդրադարձա նամենայնիվ այստեղ աշտո չափանիշերով մեռած է Հիսուսն ասեց՝ "Թույլ տվեք թող մերելները իրենց մերելը թաղեն" քայլով մերելները ֆիզիկապես մեռածին թող թաղեն։ Ինչու՞։ Որովհետև նրանք առնչություն չունեին կյանքի հետ, որը Քրիստոս։ Հիսուսն ասեց՝ դու արի հիմeteվից արի, որ կյանք ունենաս։ Օրտիալի ծիրոճանունը։ Ես միտեղ եմ կարդալու ին Բնաբան խոսքը այսօրվա։ Թերևս հենց այս 1.2 համարն է, խոսքն է, որ առաջի Կորինթացիների նամակի կերտ գլխում է գրված հետեւյալ երկու խոսքը ասոնք օրինակ բերի եղբայրներ ին վրաս եւ ապոգոսի վրա վեց եւ յոթ խոսքերը 4 6 7 ին վրաս եւ ապոգոսի վրա ձեզի համար որովհետեւ դուք մեզմ մեզ է սովորեք մարդոց վրայեն գրված են ավելի բան մը չխորին որ չլա թե ձեզմ է ձեզ մեկը հպարտանա մեկու համալ ուրիշի մտեմ որ չլինի թե ձեզանից մեկը Ու հպարտանա կամ բարձենա մեկի համար ուրիշի մը ուրիշի մդեմ։ Քանզի ով է նա, որ քեզ տարբեր կնե ուրիշներեն։ Եվ ինչ ունես զոր չես առել դուն։ Եվ եթե առելես, ինչու չառացիպես կբարձենաս։ Քանզի ով է նա, որ քեզ տարբեր կնե ուրիշներեն։ Եվ ինչ ունես դու զոր չես առել։ Եվ եթե արիր ինչու չարածիպես կբարձենաս։ Իրոք Հակոբոսը իր նամակի մեջ ասում է ամեն բարի турք եւ կատարյալ པարքեւ վերեն է լուսո հորմենքիչն է։ Եվ որի մեջ ասում է բնավ փոփոխություն եւ դառնալու շուկ չկա, այսինքն Աստված երբեք չի փոխվում։ Բայց ամեն բարի турք, այսինքն ԵՒ եր, և ա, և երապես, և բարի իր իրապես իսկապես աստծո ճափանիշերով բարի բան որտեղ կամ բաներ որ մարդը ասում է բարի է բայց դա բնավ բարի չի այն բարին որը ըստ աստծո է բարի աստծո տեսանկյունից նայված է բարի այդ բոլոր այդ բարի բաներ ասում է վերեն է լուսօհորմենքիչն է եւ այնինչ որ մարդը երբեւե ստանում է բարի բան ամ ձերք է բերում բնականաբար նա չի վաստակում ինչու որովհետեւ Աստված ծրի է տալիս որովհետեւ ավետարանը այդպես է սովորեցնում ասում է շնորհած ավետարան է գոճում եւ ասում է համարցակությունով մտնան շնորհած աթորին համարցակությունով մտնան շնորհած աթորին որն է այդ աթորը Աստուած աթորի մասին է խոսքը Իմայտ Աթորը, բացահայտ կոչվում է Շնորհած Աթոր նոր կտակարանի ժամանակներում, թեև նա միշտ էլ այդպեսին այդ այդ է եղել, բայց որเปշ Շնորհած Աթոր հատկապես հայտնվել է, այսինքն աստված, որเปշ Շնորհած Աստված նոր ուխտի ժամանակներում։ Եվ ի՞նչ անենք, ասում եմ, որปիսի օկնություն գտնենք, պետք եղած Աթենը մեզ օգնելու անراجեշտ մեզ օկնությունը որ որի կարիքը մենք մարդ որպես միշտ ունենում ենք այս կամ այն բանի հետ, հետ կապված խնդիրների լուսման հետ կապված մենք օկնության կարիք են գszում եւ ասում ե ուր մոտենակում մոտենանք շնորհած աթորին որբիսի այնտեղից օկնություն գտնենք շնորհած նշանակում է ծրի սկզբունքով տրվող այսինքն շնորհել նշանակում է Խորրդը կամ իմաստը այդ բառի սա է որ դու ստանում ես մի բան, որին դու արժան չես։ Այսինքն Աստված մեզ չի տալիս մեր արժանիքների։ Աստված տալիս է Մարտուն իր ստեղծած զուտ այդ մեկ պատճառով, որ ինքը շնորհած է, շնորած, որ ինքը սիրում է Մարտուն, ինչպես ասեց Եղբայրը։ Աստված սիրում է, օ, եւ վերջ։ Եվ Աստված ուզում է Մարտը Ես կասեմ, որ լավ դիտաքսի եւ իրեն մոտենալուց կամ իրենից ինչ որ բան ակնկալելուց այդ հոգեբանությամբ մոտենածսun։ Եվ երբեք չփորձի ինչ որ ավելի լավը Yerevan-ը Աստուած առաջ կամ հնարավոր է նաեւ այդ շատ տարածված է դա ինչ որ բարի գործեր անի, որ Աստված արժան տեսնի այդ մարդուն ինչ որ բանը։ Աստված ոչինչ չի վաճառում։ Աստված զրի է տալիս։ Եվ այս սկզբում կա Ավետարանով Աստված հայտնի է արել մարդկանց, եւ ուզում է ամեն մեկ, ով գալիս է իր արչեվ, հավատա, որ ինքը ողագի տալու ցանկություն ունի։ Ինքը հենց Աստված է, այն Աստվածն է, որ ինքը տալով ուրախանում է։ Եվ ճանաչելով նորից ով էս ինչ այդ դու ով ես եղել եթե դու արդեն կո հույսը դրել ես աստծո վրա եկել ես թե կոս մինչ այդ ինչ-որս մեկն էլ կա մինչ սխալներով եւ աստծո առաջ թույլ տված կո մեղկերով բայց եթե արդեն դու կանգնել ես եւ ստափած մի քես հաշիվ ես տալիս բայց չէ որ ես ստեղծող ունեմ ի՞նչ վիճակի մեջ ել որ կամ Ես կարող եմ կանգնել նրանից եւ ասել օքնիր ինձ, տուր ինձ, ինչ որ ինքի կարիքը որ ունեմ։ Իհարկե, ասնած տալիս է նաեւ իմաստություն, որ իր արջև եկող մարթը իրենից նախ եւ առաջ խնդրի այն բանը, ինչ որ նախ նा, նախ ամենից առաջ այդ բանի կարիքն ունի այդ մարթը։ Ասենք մարթը եթե բնականաբար խոսում ենք մերելի մասին, եթե նա մեռել է կամ մեռնում է այդ մեռնողը կարիք չունի այդ պահին ասենք հристиություն խնդրի շատ նորմալ է որ մեռնողը չէ ինչ է խնդրում կյանք է խնդրում կյանք դու ինձ եւ ավետարանը հստակ այդ մասին է խոսում որ մարդ դու նախ եւ առաջ ինձից կյանք խնդրելու կարիք ունես դու մեռած ես քո

Ադամից որպես ծնված մարդիկ, բայց Աստված չի թողել մարդուն հենց այնպես սուղակի մարդը մնա տգիտության մեջ եւ տեղակ չլինի, որ թե եվ, այո ես Ադամով մեռած եմ, ծնվել եմ, եկել եմ աշխար եւ ես ինքս չեմ կարող ինձ դարձնել կենթանի եւ ողջ բարի ճիշտ իմաստով Բatschahast, vlast, դեгәքե պահել ավետարանով եւ ավետարանը քարոզելու նպատակը հենց դրանում է կայանում։ Գնացեք, ավետարանը քարոզեցեք, որտիսի ով որ հավատա չկորսուի, այլ հավիտենական կյանք ունենա։ Հիսուսի աշխար գալու, Աստված իր որդուն տալու նպատակը հենց սրանում է դրել, սրա մեջ է կայանում, որ մարդիկ ընդունելով որդուն նորից ի՞նչ անեն։ Ծարցիկան ապաշխարեն զղչան եւ ընդունեն կյանքը ծրի նորից ոչինչ չանելով հավատալով որ Քրիստոսն է կյանքը Քրիստոսն է կյանքը եւ ընդունելով կյանքը եւ Աստուծ իրապես առնելով այն ինչ որ Աստված նախ եւ առաջ ուզում է տալ մարդուն մարդը Աստուծո արժե կենթանանում է եւ այդ կենթանացած մարդը իր մեջ կյանք ընդունած մարդը կարող է ավելին հաղորդակցվել Աստծո հետ։ Աստված մերենների հետ չի հաղորդակցվում։ Աստված նախ մարդուն վերականգնում է, կենթանացնում է եւ նոր է նրա հետ հաղորդակցվում։ Ես հավատում եմ, որ այստեղ ուզում եմ այդպես հավատալ, որ բոլորըс մեր մեջ կյանք ունենք։ Իսկ եթե կա մեկը մեր մեջ, որ այդ կյանքը դեռ ընտունած չի, Այսինքն ворթուն այդպես ընդունած չի։ Իսկ ինչպես ընդունել ворթուն։ Թակավորների թակավորին, տերերի ጢրոջը։ Ամենակարող Աստծուն, Հիսուս Քրիստոսին ինչպես ընդունել։ Ինչ ընդունելությանն է արժան։ Մարդը ինչպես պիտի ընդունի։ Մարդու շրջում մի հատ ադ գահ կա։ Աթոր կա, գլխավոր աթոր կա այնտեղ։ Եվ շահավար է այդ աթորի վրա իր եսն է բազմած։ Իրայեսը, իրայegon։ Երբ մարտը իրոք կանգնում է Տիրոջ արչեվ եւ այդ հանդիպումը տեղի է ունենում նրա մեջ բնականոն կերպով առաջանում է ցանկություն որ իր ստեղծողին ասի՝ արի տեր եւ նստիր իմ աթոռին, այս սրտի աթոռին։ այդ գահին դու նստիր։ Իմ եսը Թողիչնիկ ով ոդկերիտակ։ Դու նստիր այս աթոռին։ Եվ քարավարին ինձ։ Եվ թակալորին ինձ։ Եղիր իմ տերը, իմ Աստվածը։ Ահա այսպես ընդունելու արժան ենա։ Ահա Հիսուս, ես իմ սրտի գահը քեզ եմ տալիս։ Եթե մեկը դեր չի տվել, թող առի թե հիմա ասի տեր։ Ինչու ճունեմ ես խաղություն, ինչու ճունեմ ես ուրախություն, խոսում էր այսօր։ Համբեր և բոլոր այն vorakները, որ Որքան փնտրում է մարդը, որքան կարևորում է ու չունի, որտեղ ինքը դերը ներկա չի։ Ասում եք նրա անուններից մեկը կոչվում է Խաղաղության Իշխան։ Եթե Խաղաղության Իշխանը կոմեջ չի, նրան դու այդ ընդունելությունը չես տվել այդ Խաղաղությունը որտեղից գա կոմեջ։ Եվ մտա մնացած բոլոր այդ ցանկալի vorakները մարդ ա, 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 Ար առածներ որպես, որի կարիքը մենք ունենք, նրա ներկայությամբ է պայմանավորված։ Բոլոր մեր կարիքների հոգալը, այսինքն բոլոր խնդիրների լուծումը, մեկ անունով է ներկայացված Ավետարանում։ Բոլոր այդ խնդիրների լուծումը Աստված ներկայացրել է Մարտուն, եւ դա կարճ կոչվում է Հիսուս Քրիստոս։ Ահա մարտը երբ հանդիպում է Հիսուս Քրիստոսի հետ, երբ նրան իրոք կանչում է իր կյանքի մեջ ու ճակերտավոր կյանքի մեջ, որովհետև մարտը կյանք էլ ճունի։ Ինքը գտնում է իր բոլոր խնդիրների լուծումը, որովհետև Քրիստոսի մեջ է Աստված լույսը, այլ մարտու բոլոր խնդիրները։ Քրիստոսի մեջ է Աստված բավարարել մարտը մարտեยากի բոլոր կարիքները։ Եվ որքան ցավալի է որ շատ հավատացյալներ Եկած լինելով Աստուծուն գտած լինելով Քրիստոսին, բայց չեն տվել ու դեռ չեն տալիս այնտեղը, որին նա արժան է եւ դրանով իսկ ցույլ չեն տալիս, որ կյանքը իրենց մեջ հայտնվի, Քրիստոս կյանքը, եւ beri այն բոլոր vorakները, բոլոր այն արցունքները, որ Աստված նախաստած մեզանից ակնկալում է որպես պատուղներ, որ, ոչ էոր, եւ նաեւ menk էլ որ վայելեն Քրիստոնեություն ճշմարիտ քրիստոնյա լինել նշանակում է վայելել վայելքի մեջ լինել։ Եվ այդ վայելքը ինքը Քրիստոսն է, Քրիստոսի ներկայությունն է։ Պետք չի մարդը ջան խանի, որ այդ վայելելու վիճակəs առաջացնի իր մեջ։ Բավական է նրա ներկայությունը, եւ այդ երանելի վիճակը, եւ այդ վայելելու այդ ամբածատրելի ուրախության վիճակը ինչքան էլ խոսենք ուրախությունից նրա ներկայության մեջ այդ է, գալիս, է այդ ուրախությունը արա չի գալիս հայտնվում է այդ ուրախությունը ցնծությունը եւ մարդը ինչ է անում մեկ բան է անում ենել ոչ թե նորից որպես ես գիտեմ օրենք որպես բան պարտադրված ինչ որ մի բան ինքնաբուխ մարդուս սրտից սկսում է բարձրանալ Փարկես, փարկես։ Փարկես, փարկես։ Օրտնություն, պատիվ, մեծություն, շնորհակալություն, գողություն, բնականոն ձևով, նրա ներկայության մեջ։ Նրա հետ հանդիպելու նրան այդ տեղը տալու արժունք։ Բայց ես գամ իմ քարտացած համարին։ Ինչտեղ որ ձեզ ասում է տարբերյանում։ Իրող ես սկզբից ասացի, ինչքան մարդիկ իրար մեջ տարբերություններ են դնում ամեն չէ հազարումի չգիտեմ մակարդակներ, ողարկներ, բայց այստեղ ինչու էս հարցը տալիս։ Դու որ դարձել ես քրիստոնյա, դու քեզ մյուս հավատացյալներից ինչով ես տարբեր տեսնում։ Այսինքն կա մի բան, որ դու չես առել, այդ խոսքը ես կարդացի։ Եթե դու մի բարի բան ունես, եթե գտել ես մի լավ բան, ո կո վրա կա արդեն կամ կո մեջ դրսևորվում է, այսինքն այն ինչ հատկությունը կամ վորակը, չգիտեմ, հոգեվոր մարդու։ Էդ դու ես արկել, էդ դու ես քեզ տվել։ Եթե չ, չէ, ասում են՝ ինչ ունես, որ չես արել, այսինքն ինչ որ դու ունես բարի բան, իհարկե բարի ճիշտ իմաստով բարի, էս սահացած ես տվել։ Կամ ընդհանրապես դու ես քեզ ստեղծել, ոչ, դու ես քեզ այդ Բույը հասակը տվել, ոչ։ Դու ես այդ գեղեցկությունը քես տվել, ոչ։ Դու ես այդ խենքը քես տվել, կամ այդ մտածելու, այդ այդ ճափ կարողությունը, չգիտեմ, ինտելեկտը, եսի ոչ։ Այդ դեպքում ինչու էս բացրից նայում ուրիշին։ Ինչն է անկած դրա հիմքում։ Որքան ցավալի է որ դա դրսևորվում է դեր հավատացալների մոտ։ Դե աշխարհի մարտիկ իրան այսպես այս դիրքից այն դիրքից նայել դա նորմալ է մարտը հետ է անց մարտը իր մեջ կանք չկա բայց երբ որ հավատացիալն է այդ հոկեբանության մրցի որքան ցավալի է իշնա քեզ տարբերանում չէ որ դու ամեն բան առել, առել ես արդյոք դու པարտենալու հիմք ունես ինչ որ մի բանով որ դու ավել ունես մյուսից կամ առավել մյուսից ավետարանաս մեջ ոչ մի բան չկա པարտենալու Ավելին այդպես է գրված Արաչի կողմտացիների 131 նա որ բարձենում է թողտիրաշմով բարձենա կամ իս համար ասում է ոչ թե գովելին նա է ով իրանցն է գովում, ապա որին տերն է գովում, թող աշխարը ինձ գովի։ Բայց ես որ կանգնեմ Աստուած առաջ, Աստված ինչ գնահատական կտա։ Ու Երանի մինչև կանգնելը ամեն օր կանգնենք Աստուած առաջ եւ այդպես ապրենք։ Ու մեր գովությունը աստուծ փնտրենք որ Տերը գովի մեզ մարդկանց գովասանքի կարիքը գնավ չունենանք այն արդեն կարան գովեն բայց դու մի շույվի նրանց գովելով թող աստված գովի աստծո գովասանքին արժանանան իսկ դա միայն մի ճանապարով է հնարավոր երբ դու այդ տեղը այդ պատիվը այդ վերաբերմունքը ցույցես տվել ու ցույցես տալիս իր worth-ը նկատմամբ ԱԹ ու՞մ եկ գովում։ Ավելի ճիշտ ասեմ, Աստված Հիսուսից բացի ոչ մեկին չգովում։ Բայլում եմ գովում։ Որո՞ն դրանց, ովքեր այդ Հիսուսին, ինչպես արդեն ասեցի, տվել են այդ աթոռը։ Եվ թույլ են տվել ու թույլ են տալիս, որ Հիսուսը ապրի իրենց մեջ։ Հիսուսը, Հիսուս կյանքը, որ եկել է մեր մեջ, ներդրվել է աստոկողմից։ Ար, արքելապակված չի մեր բնական կյանքով։ Մենք ազատություն ենք տվել մեզ տեղ զբաղեցնելով, իսկ մեր տեղը գիտեք որ նա հավատացial ներստին ծնված։ Ժոաս եղան։ Խաչը։ Մնալը խաչի վրա, ամեն օր խաչը կրելը։ Երբ մենք գիտակցել ենք, հասկացել ենք, եթե ես ուզում եմ գովելու լինեմ, Հիսուսը պիտի հայտնվի։ Աստված Հիսուսին է գովում։ Հիսուս կյանքն է գովում։ Քրիստոսի կյանքի հայտնված վիճակն է, որ աստված կգովի այդ մարդուն։ Իսկ եթե հավատացյալ է, բայց իր բնական կյանքով է ապրում, մեր ինքը գովի։ Որքան ցավալի է, որ մենք դեռ հել են ցանկություն ունենք, այդ պահանջն ունենք, որ մարդիկ մեզ գովեն, գովաբանեն։ Նա է արժանելի գովաբանության։ Իսկ մենք երեսի ամոթ ենք, ինչպես ասում եմ Երակ մեզ երեսի ամոթը եթե աստված բացի ամեն մեկից կանգնածնի մենք մեր գլուխը գբռնանք իր աչքերով նայված ով է ինք մենք ի՞նչ գովել ում գովել ո՞ս դու ինչու ես քեզ տարբերանում ուրիշներից ինչո՞վ ես դու տարբեր եթե մի նորից եմ կրկնում մի լավ բան քո մեջ հայտնվելա դա դու ճես դրել աստվածա դրել ուրեմն նրանով པարծենցիր էլ ավելի խոնարհվի, որտեղ ճշմարիտ հավատացյալը հոգևորը, երբ որ ինչ որបាន ավել է ստանում Աստուծից, էլ ավելի է խոնարհվում։ Հետո նորից ավելի է աճում, հետո էլ ավելի է խոնարհվում, խոնարեցնում իր անձը։ Ոչ թե ասում, «հա ես լավն եի դրա համար Աստված տվեց ինձ»։ Օրտնեց ինձ, իգիտեմ, ուրիշներից ավելի բարձրացրեց ինձ։ Ոó ոչ, խավլիցի Երբեք դրա համար չի բարձրացնում Աստված մեկին։ Աստված ավետարանով նորից մեզ հայտնել է ում է բարձրացնում։ Պետրոսը, Հակոբոսը այդ խոսքը ունեն, չէ՞, ասում է՝ «Աստուհի հզոր ձերքի տակ խոնարվեք»։ Եվ Աստված ձեզ ինչ կանի։ Ժամանակին կբարձրացնի։ Իր ուզած ժամանակին։ Իր ուզած ժամանակը գիտեք երբ է։ Երբ է բարձրացնում։ Եփորինքը տեսնում է դու հավատքով եւ աստոս սիրուց դրթված, շարժված, կոշարժարիտը որոշեց իր ընտրել Ժոաս եղանը եւ ցույց տալ որ Քր Քրիստոսը ապրի քո մեջ եւ քո միջոցով եւ հենց այդ ժամանակ ինքը քեզ բարձացնել ասելով իր որդուն ա նորից բարձացնում Քրիստոսին ա բարձացնում Քրիստոս կյանքն ա բարձրացնում թե՞ ինչն ա բարձրացնում Որիշ ոչ մեկին չի բարձրացրել ու չի բարձրացնի աստված։ Իհարկե դա շատ լուրջ խնդիր է, երբ դու տարիների հավատացյալ ես եւ դեռելի մտահոգված ես բարձրանալու հարցում։ Ինչու ես ուզում բարձրանալ։ Ինչու ես ուզում ուրիշից լավը երևած։ Ինչու ես ուզում որ քո վրա շատ ուշադրություն դարձնեն։ Սա անկած մարդու բնությունն է։ Դա մենք աշխարում ենք այդ պեսին։ Ահիմա ինչ ուենք այդպես մտածում։ Ինչքան ցավալի է։ Գրված է՝ մարդկանց մեջի բartzը Աստուած աչք պիղծա։ Կա այդ փսիխոսք։ Այսինքն այն ինչ որ մարդկանց ճափանիշներով բartzը Աստուած աչք պիղծա, որովհետև մարդը ում է բարծացնում, ի՞նչն է բարծրացնում։ Ինչն է կարևորում։ Աստված մեկին է կարևորում, ու միշտ մեկին է կարևորում։ Ճշմարտությունը որը իր ворթին Քրիստոսը։ Եվ ասում է, եթե չես արել ինչու, ճարածիպես է սպարձenum։ Որքան ցավալիա որ առած մարդիկ դեր շա, հետո անարդուն գտնվելով բարձenum են բաներով, որպես 40-եր, այսինքն իրենք փոխանակ առնելու արժունքում ավելի խոնարվել եւ իրենց սպարձանքը այն ավելի գնալով Քրիստոսը աստվածը լինի նրանք դեռ բարձանում են իհարկե դրանից առաջ ինքը խոսում է ոմանք ողոշով էին բարձանում ոմանք ապողոսո ոմանք ավելի դրանից առաջ նախոր գլուխներում այդ արքին է որ այդ շարժումն էլ սկսվել էր արդեն սաղմերը եկեղեցում բաժանումների ոմանք ցտել են իրենց կոչել ողոսյան ոմանք ապողոսյան Ինչਾթե նրանց ասենք ապոգոսներ գնացել քարոզել, նրանց էլ ողոսներ քարոզել, յյուսին կեփասը կամ պետրոսը քարոզել, սկսել են շոր մարդկանց անուններով կոչել իրան, եւ ողոսը ես չեմ կարդում առաջի, եկրոր, են, այդ առաջի երկրորդ երրորդ գլուխներում, եւս չորրորդ գլուխը հենց սկսում է այդ մասին էս դրա համար հանդիմանում է առաքյալը ասում է՝ «Ով խաչվես ձեզ համար, ողոս է թե ապոգոսը»։ Էդտու՞մ անունով է կոչվում։ Այդ ինչ անուններ եք դնում ձեզ վրա։ Մեկի անուննա որ պիտի միշտ բարձրացած մնա։ Մի անուն կա։ Կարթամ այդ համարը եւ ցոչ քարակելոց ընդհանուր 412։ Եվ ուրիշ մեկով փրկություն չկա։ ভাসսենզի անկezատ ուրիշ անուն մը չկա։ Էնքան անուններ կան, բայց Աստուծո համար մի անուն կա։ Եվ մնացած բոլոր անունները իմաստ են ձերկերում մի դեպքում եւ այդ մնացած մարդիկ կապ ունեն է անվան հետ։ Կամ անուն է, է անուն այդ մարդկանց այդ կապ ունի։ ヴァսենզի անկեզատ ուրիշ անուն մը չկա։ Երկրկի տակ մարդոց մեջ տրված երբևէ միլիարդներով մարդիկ են ծնվել եկել։ Բայց ուրիշ անուն չկա, մի անուն կա, որով կարող ենք փրկվել։ Որшняլ են հրա անունը։ Ո՞վ է այդ մեկ անունը։ Հիսուս Քրիստոս։ Որшняլ է մերդերը, Հիսուս Քրիստոս։ Բայց այն կանոններից մեջտեղ բերում։ Էս ինչ յեղբայրը, այնի յեղբայրը։ Թող այդ յեղբայրը իր տեղում մնան, այնըլ իր տեղում մնա։ Որոշ աշմամեն մեկը, մենք Աստծո գործավորներ ենք, ամեն մեկը մեկ իր վարձը կառնի, ամեն մեկը իր տեղը կկանգնի Աստուած առաջ։ Մեր գնահատականներից զգուշանանք, եւ մանավանդ երբ արդեն արդ մեր անձին է վերաբերվում, ով եմ ես? Փեսդու։ Ո՞վ եք ես տարբերանում։ Ինչու չառացիպես էս պարծենում։ Առած մարդը պիտի որ չպարծենա։ Ճշմարիտ առածը։ Պարծենա, եթե դու պարծենում ես, մոռանում ես, որ դու ով ես։ Եվ այդ ինչ որ նորից եմ գրտնում։ Լավ բան, որ հիմա կա հանչում ակով հա, որ, քոննը ճիշտ աստվածը տվել։ Եվ դա Քեզ ավելի է պարտավորեցնում, որ դու խոնարվես։ Քրիստոսի ներկայությունը մարտում բնականոն արձագանքը մարտում սա պիտի լինի խոնարվել, իջնել։ Վայաման։ Պողոս իր համար սկզբում ասում ասում ես Երևելների ա, իր նամակների մեջ, ասում ես Երևելի արաքյալներից բանով մտած չեմ։ Հետո մի քիչ անցնում ենք առաջ մի ուրիշտեղ նա Որիշ դամակում ասում է, արաքյալների փոքրագույնն է։ Հետո մի քիչ ենք առաջ գնում, Պողոսի հոգեվոր աճը, Լույսի ավելի մեծ շատ ցակել է իրա մեջ, իրականքում, իր վրա։ Իշքան Լույսը ավելի ռուսավոր ու ցակում, մենք իրականությունը ավելի ենք տեսնում աստո աչկերով եւ ճիշտ գնահատական տալիս։ Օբյեկտիվ գնահատական ենք տալիս արդեն։ Հետո ասում է, Ես մեղավորների գլուխն եմ։ Ինքը իր համար ասում։ Էդ էլ քիչ չի։ Մի յուրիշ տեղ են ասում, որպես վիժվացքի աստված ինձ է լողորմությունը։ Ո՞վ է մարդը։ Առանց Քրիստոսի իհարկե։ Ցավոք է մարդկային դերเสվորումները փոքրել ասեմ ու ավարտեմ խոսքս։ Դարերի ընթացքում Ավելի խորը արմատներ գցեցին եկեղեցու մեջ, արաքյալներից, արաքյալների աշակերտներից հետո եկեղեցին, եկեղեցու պատմությունը, որ ուսմնասերում են քրիստոնեայության, այնքան ցավալի էջեր կան այնտեղ։ Ինչերի մեջ մտավ։ Ինչ մարդկային բաներ էդպես մարդկային խելքից բխած ուսմունքներ ու սովորություններ մտան եկեղեցի եւ մարտիկ դրվեցին։ Այնպիսի ցաներ լծեր լծերի տակ ոչ թե աստծո ճշմար այլ մարդկային լծերի մարդկանց սարկած եւ հետո բնական է այդ անունները գնալով շատածան ու շատածան սկսեցին դու բաժանվել իրարից ես եկեղեցին կոչվեց այս անունով հետո են եկեղեցին այն անունով կաթոլիկ, ելուղափար, հետո հայտնվեցին բողոքականների ուղությունը Ել չեմ ասում որ այդ մեծ բաների ներսում այդ գլխավոր ուղությունների ներսում քրիստոնեական որքան ճուղավորումներ առաջացան ելի տարբեր անուններով աստված էր դրա հեղինակը բնավ ոչ մարդ մարդկային խելք աստվածն ասում արի այս մարդը մարդիկ ինչով են զբաղված Ասենք որ դու բռնացիր դրեցիր քո անունը քո եկեղեցու անունը ամենա, չգիտեմ, Ավետարանի ըստ քես այն կարևոր տեղի անունով։ Թե որն է ամենա կարևոր տեղը։ Ամենա կարևոր տեղը նորից եմ ասում, մի անուն կա՝ Հիսուս Քրիստոս։ Հա, Հիսուս Քրիստոսը հարություն առավ։ Եկեք կոչենք հարության եկեղեցի։ Կարո՞ղ է այդպես եկեղեցի, չգիտեմ։ Բայց ինչի։ Քրիստոսը քարոզում էր, որ մկրտվեն ջրով։ Սուրբ Հոգով։ Եկեք կոչենք մկրտական եկեղեցի, կան մկրտական եկեղեցի։ Ո՞ ինչիդ եմ վերջը, ես հիմա չեմ թվարկելու։ Անքան անուններ հայտնվել են դարերի ընթացքում։ Ո՞վ դրեց մարտը։ Ինչու որ իրան տարբերանի մյուսներից։ Այս խոսքի համաձայն Ո՞վ է որքես տարբերան։ Ասենք որ այդ անունը դրեցիր ամենալավ անունը ըստ քեզ։ Դու ավելի լավը դարցար։ Մեկ աստուածկերով նայված դու անչես ինչ, ինչ որ էս։ Մեկ անուն կա, որի հետ ակապված քո բոլոր հաջողությունները աստուածավ շնոր գտնելը եւ ընդհանրապես աստուածողմից ընդունելի լինելը, քո այդ մեկ անվան հետ ակապված։ Ինչու իշանուն ես փնտրում որքեներ էս մենք մեր վրա այդպես տարածված առուն կա եւ միчём իման էլ շատերը մի որ կարծեմ մի որ մեկ է ինչ-սենց ասաց դու ելես 50-ական ասեցի չէ ես 80-ական եմ ասեց այդ որնա ասեցի 80-ական թվերին եմ ապաշխարել դարձի եկել Հիսուս Քրիստոսին ընդունել որպես Տեր Բարց լավատի ちゃん ասաց յա Ասիба 50-ականը որնա որ հարցես հա տալիս Ինչ անուններ են դրել մեզ վրա։ Ինչոր ռուս ռուսերենում պիտի դիսիատնիկի մենք էլ թարգմանել են 50-ական։ Է ինչանենք որ Սուրբոքին համակավ հրեական այդ տոնի Պենտեկոստե կոչվող տոնի օրը իջավ առաքյալների վրա։ Իմա ուրիշ ուրիշներ էլ այդ ուրիշ անունով դի կոչեն։ Կամ ինչ կապ ունի այդ հրեական տոնը այդ որ բերել դնել էսօր մեր վրա։ Հիւանդիոքի մեջ առաջի առաջ անգամ քրիստոնյաները կոչվե հավատացյալները կոչվեցին քրիստոնյա։ Եվ վերջակետ՝ մի ուրիշ անուն չկա, քրիստոնյա։ Կամ ինչպես կարող է Քրիստոսի եկեղեցին ասում է՝ բադուկ հոգեգալստական չէք, ինքե ասել ա հոգեգալստական։ Այսինքն հոգու գալուստը ընդունում ենք, որ իջել է, իհարկե, ո՞նց կարող է կարողա, քրիստոնյան ճշմարիտ եկեղեցու, քրիստոսի եկեղեցու անդամը չհավատա ու ընդունած չլինի այդ ճշմարտությունը, որ ավետարանն գրված է, որ այդ փորձառությունը ինքը նույնպես ունենա Սուրբոգու մկրտության։ Իհարկե, այո եւ ամեն։ Բայց եթե ինչ որ մի բան ավետարանից կտրեմ, ասեմ, այս սրանանունով եմ Արդյոք դ Ավետարանի հոգուն հարազատ է? Էլի նորից այս ինչնա ворքես տարբերանում? Ո՞չ է քոքնել։ Ավարտում եմ խոսքս։ Ես ինվրա անուն չեմ վերցրել ու չեմ վերցնի։ Եթե որ ինձ ասում են՝ ո՞վ ես դու, ես քրիստոնյա եմ։ Ինչու՞, որովհետև Քրիստոսին եմ հավատում։ Ինչու՞։ Ինչպես ես հավատում նրա Ավետարանի միջոցով կամ ըստ նրա ավետարանի։ Վերջ։ Իսկ թե դու ինձ ինչ անուն կտաս, աշխարհը ինչ անուն, աշխարհը այն անուն դնելու وارպետը։ Բայց ցավալինա որ դու քո վրա անուն ես դնում, աշխարհը 10-ը կդնի քո վրա։ Ո՞ր ես դնում անուն։ Հիսուսն ասաց էս աշխարհի իշխանը գալիս է այն վրա բռնվելու տեղ ճունի։ Խեն՝ թույլ տալուց բաներ, որ Եշխան, այս աշխարհի իշխան, այս աշխարհը ինձ համար բռնվելու բաներ ունենա։ Քրիստոնյա եմ ես։ Ավետարանին հավատացած քրիստոնյա։ Ինչպես նորմալ ամեն մի քրիստոնյա, ինչպես Քրիստոսնա պատվիրել։ Որիշ անուն չունեմ եւ չեմ էլ ուզում ունենալ։ Ո՞նց կարող էս Քրիստոսի կողքին միաթել ուրիշ անուն դնեմ, որ ասեմ այսենց ավելի ամբողջացավ։ Որիշ անուն չկա։ Որիշանուն չկա։ Ջոն Վեսլին 18-րդ դարում ապրել ավետարանի մեծ գործիչ է եղել։ Տիրոջը նվիրյալ անձնավորություն։ Ինքը իհարկե եկեղեցին, որ առաջ եկավ, ինք հենց այդ եկեղեցու հիմնադիրներից է կոչվում Ջոն Վեսլի։ Մեթոդական եկեղեցու Անգլիայում առաջ եկել, եւ իրենց անգլիկան եկեղեցից են եկեղեցուց այն առանձնացել։ Եվ կարևոր են Ավետարանի ճշմարտության սկզբունքները եւ այդ սկզբունքներով մեթոդաբար ապրելը։ Իգորս դնելը մեթոդաբար, դรามար կոչում են մեթոդական։ Ու ինքը շատ վստա էր, որ ամենաճիշտ ուղությունը իրանց ուղությունն է եկևեցիների մեջ։ Մի օր երազ է տեսնում։ Հրեշտակը իրեն տանում է եր երկու վայրերը ցույց տալու՝ եւ դրախտը եւ դժողքը։ Արաջինը Ասում եմ, ավելի լավ է դու նախարի այս դրախտում ովքեր կա։ Ո՞նց իրականությունը դրախտում եւ ովքեր են այնտեղ։ Եվ առաջի հարցը ի՞նչ է կարծում Վեսլին ի՞նչ է տալիս։ Ասում եմ, այստեղ մեթոդականներն են։ Ասումա ոչ։ Ժարմանում է։ Փոստե բա ինքն էլ մեթոդական եկեղեցու առաջնորդ է։ Բայց այստեղ ովքեր են բապտիստներ։ Կաթոլիկներ, ուղաբարներ, ովքեր են, ասումա ոչ, դրանցից ոչ մեկը չկա այդեղ։ Ինչ անուն գիտի, լյութերականներ, չգիտեմ, armenianականներ, ինչ ուղություն որ կա քրիստոս։ Բոլոր անունները տալիս է։ Իր իմաստած ասումա չէ ոչ մեկը չկա։ Մտեսակ հուսահա, ժարմածած ասումա ովքեր են այդեղ, ովքեր կարող են այդեղ գան։ Աս բոլոր նրանք ովքեր սիրում են քրիստոսին ովքեր քրիստոսի իրապես անունով կոչվելով քրիստոնյա կոչվելով ցույց տվեցին որ քրիստոս կյանքը իրենց մեջ հայտնվի եւ քրիստոսը ապրի իրենց մեջ այն նրանք ենը ըստը հետո իրենց ըର୍չ արաշնորտում է դրեշտակը, դժող այդ հրեշտակը անում է եւ դժող կնա ցույց տալիս այդ սարսափելի իրականությունը սարսափած նայում այնտեղ այդ բազմություն մարդկանց <Õi> այդ նույն հարցը ընդ էլ է տալիս։ Ասում ասենք մեթոդականներ կան, ասում ասա լիքը։ Ասում ասա ելի ինչ կա, այստեղ կա քաթոլիկ ուղաբար, իրայի մացած է, ասում ասա բոլորից կան այստեղ։ Այստեղ կան։ Ձողքում ինչ անուն ասես, որ կա։ Բայց երկնքում մի անուն կա, որով կարող կարող ենք փրկվել։ Հիսուս Քրիստոս։ ეგեք ոդքի կա։ Ո՞նն են քարծենցեր եւ ո՞նն են հպարտանում։ Ինչ դա մեզ տարբեր արել ու տարբերանում մյուսներից։ Սրտից դրված այս մասին խոսեմ։ Ոեն փուչ գովասանքներ են, են իգիտեմ։ Մարդկային բոլոր այն մեծամտություններից բխող դեր այդ դերเสորումները ցավալիոր են, հավատացյալների միջավայրում։ Դրանք մերժվում, մի անգամից դուրս շպրտվում, որտեվ աստված հստակ ասենա թե ումն ա նայում, ում ա հավանում, խոնարին եւ իմ խոսքից ողացողին։ Ես ահա թե ում պտինայեմ ասում։ Մի համարի շեցի կներեք, ոդկի վրա եք, սա էլ արակ կարդամ ու աղոթեմ։ Եսահի նուխտից է, բայց եկեք կարդանք Սրտից եսփայնի շեցի։ Որդյալ ինի տիրոջանը։ Եսայի մարգարեություն 65-րդ գլուխ 5-րդ խոսք։ 65:5 Եսայի։ Որոնք կսեն, ինչ որ հավատացյալներ, իհարկե այն ժամանակվա հավատացյալներից իսرائیլի մեջ կամ ընդհանրապես այդ ժողովրդի մեջ գտնվողներ, որոնք կսեն, ինչ են ասում։ Մեգրիկ էիր ինձի մի դպչիր։ Քանզի ես քեզ մեջ սուրբ եմ։ Այսպիսի մտածելակերպ, այսպիսի սեփական ուրեմն անձի նկատմամբ այսպիսի գնահատական կարծիք ունեցողներ։ Ասում են այսպիսի այս մարդիկ, ասումա, ուրիշներին հեռու մնացիք, հังար չկպնես, ես կփղծեմ։ Ես սուրբ եմ։ Բայաման այդ բանը հերը տարեք, այդ մանի խմիչքի շշին հังար չկպնեմ, կփղծեմ ես համար չգիտեմ ի քան բաներ կա մեր մեջ ու մենք ցավոք չենք հենց հասկացել ի՞նչն իրապ, ինչ է պղծում իր իր պես հավատացյալին եւ ի՞նչը ասում ասոնք այս պիսիները իմ ռնգուկներուս մեջ ծուխ են պատկերացնու՞մ եք երբ քթի մեջ ծուխ ալծում ի՞նչ է կատարում ասма այս պիսիները իմ ռնգուկներուս մեջ ծուխ են Ո՞վ էս լու մարտ։ Ինչ ունես որ քես արել։ Եթե արել ես ինչով ես ծարծել։ Եկեք նրանով ծարծենանք, ամեն։ Փարք էստեր։